Եկեք ասենք փառք մեր Տեր Աստծուն, սիրելի եղբայրներ, քուրեր, Տեր օրհնի, շնորհակալ ենք Տիրոջից այս Սուրբ Կիրակի օրվա համար, այս հանգստության օրվա համար, որ մեր հոգիները հանգստանում են այս օրերի մեջ։ Դավիթն ասում է. «Կուզենայի Տիրոջ տունը երթալ»։ Կիրակի օրերն էլ մենք ենք, ասում ենք. «Տեր, Դավիթի նման մենք էլ ուզում ենք Տիրոջ տունը գնալ եւ գտնել հանգստություն քո ժողովրդի մեջ, քո խոսքի մեջ, փառք Տիրոջը դրա համար»։ Սիրելի եղբայրներ, քուրեր, մենք կարդում ենք Գործք Առաքելոց գրքում, որ երբ որ Հիսուսը արդեն հարություն էր առել եւ Հիսուսը աշակերտներին հավաքել էր, նրանք Ձիթենյաց լեռան վրա էին գտնվում, եւ Տերը նրանց ապսպրում էր եւ ասում էր, որ Երուսաղեմից չհեռանաք, մինչեւ որ վերևից զորություն առնեք։ Եւ այդտեղ ես ուզում եմ կարդալ։ Ուրեմն եսավ անոնց 7 համարից. «Ձեզի չվերաբերեր ժամերը, ժամանակները գիտնալը, որ Հայրը իշխանության մեջ դրավ, բայց Հոգուն Սրբոց ձեր վրա եկած ատենը զորություն պիտի առնեք ու ինձի համար վկաներ պիտի ըլլաք Երուսաղեմի մեջ ու բոլոր Հրեաստանի ու Սամարիայի մեջ ու մինչև երկրի ծայրերը։ Բայց Սուրբ Հոգին ձեր վրա եկած ատենը զորություն պիտի առնեք ու իմ համար վկաներ պիտի ըլլաք»։ Զորություն պիտի առնեք։ Եղբայրներ, քուրեր, զորությունը երկնքից է գալիս։ Զորությունը երկնքից ենք առնում։ Երբ որ Սուրբ Հոգին իջնում է մեր վրա։ Օրենքի մեջ զորություն չկա, եղբայրներ, քուրեր։ Օրենքի մեջ միայն անզորություն է։ Օրենքը երբեք զորություն չունի։ Օրենքը դա մեղքին ուժ է տալիս, մեղքին է զորացնում։ Հեսա մենք կարդանք այդ տեղը, որովհետև Սուրբ Հոգին է, որ իջնելով մեր վրա մենք զորություն ենք առնում եւ նոր դառնում ենք վկաներ, ասենք կարողանում ենք վկայել Քրիստոսի մասին։ Դրա համար, սիրելիներս, երբ որ մենք նայում ենք, ասենք, Աստծո խոսքի մեջ, վկայության մասին գրված է առաջի Հովհաննու թղթի մեջ, կարդում ենք այդ մասին, որ երբ որ զորություն ենք առնում, կարող ենք վկայել արդեն նրա մասին։ Իսկ ի՞նչ է այդ վկայությունը, ի՞նչ պիտի վկայենք։ Կարդում ենք այստեղ Հովհաննու թղթի մեջ հետևյալ խոսքերը։ Առաջի Հովհաննու 5-րդ գլուխ 9-րդ խոսքից։ Եթե մարդոց վկայությունը կընդունենք, Աստծո վկայությունը ավելի մեծ է, վասնզի ասիկա է Աստծո վկայությունը, որ իր Որդու համար վկայեց։ Ան որ Աստծո Որդուն կը հաւատայ, վկայություն իր մեջ ունի։ Ան որ Աստծուն չհաւատար, ստախոս կ'ընէ զանիկա, վասնզի չհաւատար այն վկայությանը, որ Աստուած իր Որդուն համար վկայեց։ Եւ վկայությունն այս է, ի՞նչն է այդ վկայությունը։ Այս է վկայությունը, որ Աստուած մեզի յաւիտենական կեանք տուաւ, ու այս կեանքը անոր Որդու մեջ է։ Ո՞վ է սա վկայում։ Սա Աստծո վկայությունն է, որ Աստուած մեզի յաւիտենական կեանք տուաւ, եւ այդ կեանքը Քրիստոսի մեջ է, եղբայրներ, քուրեր։ Ան որ Որդին ընդունած է, կեանք ունի, եւ ան որ Աստծո Որդին ընդունած չէ, կեանք չունի։ Հիմա տեսեք, սիրելիներ, ասում է, եթե դուք մարդկանց վկայությանը հաւատում եք, չէ՞ որ Աստծո վկայությունը ավելի զորավոր է, ավելի մեծ է։ Աստված, որ ստեղծել այս երկինք, երկիրը, ծովը, ցամաքը եւ բուսական կենդանական աշխարհը, ինքն է վկայում, որ մեզ յաւիտենական կեանք տվեց։ Այդ կեանքը Հիսուս Քրիստոսի մեջ է։ Հետաքրքիր է, սիրելիներս, այս երկինք ու երկիրը ստեղծող Աստվածը այնքան իմաստուն է, եղբայրներ, քուրեր, եւ Սուրբ Գիրքը այնքան իմաստությամբ է գրված, որ դուք չեք պատկերացնի։ Ասենք, իհարկե, հիմա շատ բաներ են գտնում, ասենք, Աստվածաշնչի կոդերի մասին շատ է գրվում, թե ինչ կոդեր գոյություն ունեն Աստվածաշնչի մեջ։ Այսինքն, ինչ նշում Աստվածաշնչի կոդ։ Օրինակ համար, եբրայերենում, երբ որ գրված է, ասենք, Սուրբ Գիրքը, երբ որ եբրայերենում հին ուխտը, եբրայերենում, նամանավանդ Տորա, այսինքն հնգամատյանի կոդերի մասին, երբ որ գրված է, այնտեղ ամեն ինչ, օրինակ, նախադասությունը տառերից է բաղկացած։ Բառը տառերից է բաղկացած, տառեր ունեն թվային արժեքներ։ Երբ որ դա համադրում ես, նախադասություններ ես կազմում, ուրեմն շատ հետաքրքիր։ Դրանով, օրինակ, կա գրված բանի մասին, դեսին որ երբ է գրվել, չէ, մեր թվարկությունից առաջ է գրվել, բայց տեսեք, եթե, ասենք, Ռուսաստանի հեղափոխության մասին է գրված։ Շատ բաներ գրված է, որ ասենք Հոլոքոստի մասին է գրված, հրեաների։ Այդ կոդերը կան դրանք, բոլորը հիմա գտնում են այդ բաները։ Այսինքն այս գիրքը իմաստությամբ է գրված, եղբայրներ, քույրեր։ Այս գիրքը Աստծո բերանից դուրս եկած խոսքն է, որ սրա մեջ ոչ մի տառ անգամ, ոչ մի բառ անգամ չի կարող խաբել մեզ։ Հետաքրքիր է, եղբայրներ, մարդը մարդուն կարող է խաբել, բայց ինչի համար է խաբում։ Խաբելու իմաստը ինչու՞մն է կայանում։ Խաբելու իմաստը կայանում է նրանով, որ ինչ-որ մի բան շահի կամ ինչ-որ մի բան ապացուցի, չգիտեմ, ինչ-որ մի բանի նպատակ ունի խաբելը, բայց Աստված ինչ նպատակ ունի, որ մեզ խաբի։ Ո՞րն է այդ նպատակը։ Աստված նպատակ չունի, որ մեզ խաբի, եղբայրներ, քույրեր։ Աստծո նպատակը ոչ թե մեզ խաբելն է, այլ Աստծո նպատակը մեզ գնելն է իր որդու Հիսուս Քրիստոսի անունով։ Օրինակ, ասենք այդ կոդերից մի բան ասեմ։ Օրինակ 130, ներողություն, 119 Սաղմոսը կարդացել եք, չէ՞։ Ամենաերկար Սաղմոսն է։ Դուք գնացեք տուն եւ ուշադրություն դարձրեք։ Ամենաերկար Սաղմոսն է 119 Սաղմոսը։ Հիմա ես բացում եմ։ Այս Սաղմոսը բաղկացած է 22 կտորից, 22 առանձին հատվածներ կա այս Սաղմոսի մեջ։ Եվ գնացեք հաշվեք, ամեն մի հատվածը 8 խոսքից է բաղկացած։ 8։ Բոլոր հատվածները, որ նայեք, 8 խոսք ունի։ Եվ 8 խոսքը ունի 22 հատված կա, 22 մասի է բաղկացած, մասից է բաղկացած այս Սաղմոսը։ Եվ 8 անգամ 22, այսինքն ընդամենը այս Սաղմոսի մեջ կա 176 176 նախադասություն։ Բայց 22-ը գիտեք ինչն է, եղբայրներ, քույրեր։ Ինչի 22։ 22-ը հրեական այբուբենի տառերի թիվն է։ Փառք Տիրոջը, եղբայրներ, քույրեր։ Ուրեմն այս գիրքը գրված է Աստծո բերանից դուրս եկած խոսքն է։ Իսկ գրքում ինչ որ կա, եղբայրներ, քույրեր, մենք պետք է դա հավատանք դրան, որտեղ սա մարդ չի ասում, սա Աստված ասում։ Երկինքն ու երկիրը կասնեն, բայց իմ խոսքերից բնավ որևէ մեկը չի ասնի, եղբայրներ, քույրեր։ Այո, մենք ասեցինք, որ Հիսուս ասեց. «Զորություն կառնեք եւ իմ վկաներս կլինեք»։ Եվ գիտեք, եղբայրներ, քույրեր, ինչպես ասացի, որ օրենքը զորություն չունի, օրենքի մեջ միայն անզորություն է, օրենքը հակառակը մեղքի ուժն է։ Դրա համար կարդում ենք առաջի Կորինթացիս թղթի մեջ, կարդում ենք, որ օրենքը դա, այո, մեղքի ուժն է համարվում։ Ես կարդամ այդ տեղը։ Տեսեք, առաջի Կորինթացիս 15-րդ գլխի մեջ կարդում ենք հետևյալ խոսքերը։ Ուրեմն ես փոքր վերևից կարդամ։ Ահա ձեզի խորհուրդ մը կզրուցեմ 51 համարից, առաջի Կորինթացիս 15-րդ գլուխ 51 համարից։ Ամենս պիտի չննջենք, բայց ամենս ալ պիտի փոխվենք։ Հանկարծակի աչք գոցել բանալու մեջ, վերջի փողի հնչվելու ատենը, որովհետև փողը պիտի հնչվի ու մեռելները հարություն պիտի առնեն առանց ապականության, եւ մենք ալ պիտի փոխվենք։ Վասնզի պետք է, որ այս ապականացում մարմինը անապականություն հագնի ու այս մահկանացուն անմահություն, բայց երբ ապականացում մարմինը անմահություն, ապականություն հագնի, եւ այս մահկանացուն անմահություն հագնի, այն ատեն պիտի կատարվի այն խոսքը, որ գրվեցավ, թե մահը հաղթության մեջ ընկնվեցավ։ Ո՞ւր է ով մահ քո խայթոցդ, ո՞ւր է ով գերեզման քո հաղթությունդ։ Մահվան խայթոցը մեղքն է, մեղքի ուժը օրենքը։ Ուրեմն օրենքը ի՞նչն է։ Մեղքի ուժն է, մեղքին ուժ տվող օրենքն է, եղբայրներ, քույրեր։ Բայց Աստված Հիսուսը մեզ երկնքից օրենք չի բերել, եղբայրներ, քույրեր։ Նա չի երկնքից չի իջել երկրի վրա, նորից քարե տախտակներ բերելով եւ նրա վրա գրելով տարբեր օրենքներ։ Հիսուսը իջել է, կյանք է բերել մեզ։ Եվ այդ կյանքը այսօր քո մեջ է, հավատա դրան։ Ճիշտ է, քո մեջ կարող է, մեր մեջ կարող է քիչ է, մի մյուսի մեջ մի քիչ ավելի շատ է, կարող է այդ կյանքը երևում է, բան չի երևում։ Օրինակ, ասենք, սերմը, որ գցում ես հողի մեջ, այդ սերմը սկսում է կամաց-կամաց ջերմության ազդեցության տակ, արևի լույսի ազդեցության տակ, ինքը կամաց-կամաց այդ ներսում սկսում է ինչ-որ գործողություններ, բայց դա ո՞վ է տեսնում։ Հողի տակ ո՞վ է տեսնում, բայց կյանքը սկսում է նրա մեջ աշխատել։ Հիմա կյանքը, եղբայրներ, քույրեր, երբ որ մեր մեջ եկել է Հիսուս Քրիստով, մեր մեջ սկսում է աշխատել, բայց մենք էլ գալիս է հանկարծ ինչ ա լինում, ծիլ է տալիս։ Այդ ծիլը կանաչ մի ծիլ է, որ էսկի նման չի այդ ցորենի հատիկին։ Բայց այդ ցորեն, այդ ծիլը հետո ինչ ա լինում, այդ կանաչ զանգվածը դառնում է հասկ։ Հասկի մեջ երևում է ցորենը, լեփ լեցուն ցորենը հասկի մեջ նմանվում է այն ամենին, այն ցորենին, որ մենք ցանել ենք։ Փառք Տիրոջը սրա համար, եղբայրներ, քույրեր։ Մեղքի ուժը օրենքն է, բայց Աստված ինչ արել։ Խափանել է, հաղթել է թե մեղքին, թե մահվանը։ Ինչպես օրինակ, ինչպես է հաղթել մեղքին։ Մեղքին հաղթել է Հիսուս Քրիստոսը իր խաչով, խաչը բարձրանալով, խաչվելով, մեղքին հաղթություն է տարել։ Մեղքը այլևս պարտության է մատնված, եղբայրներ, քույրեր։ Իսկ ինչով է հաղթել մահվանը։ Մահն էլ է պարտված։ Եւ մեղքն է պարտված, եւ մահը։ Ինչով է հաղթել մահվանը։ Մահվանը հաղթել է իր մեռելների հարությունից։ Մեռելների հարությունով մահվանն է հաղթել։ Խաչով հաղթել է մեղքին։ Փառք Տիրոջը դրա համար, եղբայրներ, քույրեր։ Ուրեմն թե մահն է պարտված, թե մեղքն է պարտված, երկուսն էլ պարտված են։ Ճիշտ է, թեպետ մենք տեսնում ենք, որ մահը դեռ շարունակում է, բայց այդ մահը հետագայում կլինի, որ այլևս երբեք մահ չի լինի։ Այդ մասին մենք կարդում ենք Հայտնության գրքի մեջ, որ Աստծո խոսքը ասում է, որ այլևս մահ չի լինելու։ Ճիշտ է, հիմա կա, բայց նա պարտված է, եղբայրներ, քույրեր։ Բայց կգա ժամանակ, որ ամբողջությամբ այդ մահը չի լինի։ Դրա համար կարդում ենք, ուրեմն նախ ասենք, որ կարդանք, ասենք, Հովհաննու մեջ, ոչ թե Հովհաննու մեջ, ներողություն, կարդանք այնտեղը, որ Հիսուսը հաղթեց մահվանը, եւ առաջի Կորինթացիս 15-րդ գլխի մեջ մի փոքր ասենք այդ բանը, որ շարունակենք, առաջի Կորինթացիս 15-ի մեջ։ Եւ այսպես ասում, ուրեմն այս բանից, ուրեմն 22, 24 համարից, ուրեմն անկէ հետը պիտի գայ վախճան, եւ թագաւորութիւնը պիտի տայ Աստծո ու Հօրը ձեռքը եւ խափանէ ամէն իշխանութիւն եւ ամէն պետութիւն ու զօրութիւն։ Վասն զի անոր պէտք է թագաւորութիւնը մինչեւ բոլոր թշնամիները իր ոտքերուն տակ դնէ։ Վերջին թշնամին, որ պիտի խափանէ, մահն է, վասն զի գիրքը կ'ըսէ. ամէն բան անոր ոտքերուն տակ հնազանդեցուց։ Բայց երբ կ'ըսէ, թէ ամէն բան անոր հնազանդած է, յայտնի է, թէ բացի անկէ, որ ամէնը անոր հնազանդեցուց։ Ուրեմն վերջի թշնամին մահն է։ Ինչի ասում վերջի թշնամին։ Որովհետև թե մեղքն է պարտված, թե ուրեմն մահն է պարտված, բայց սատանան է պարտված, ներողություն։ Բայց վերջի թշնամին մահը, թեպետ պարտված է, բայց կգա ժամանակ, թեպետ հիմա մենք մահանում ենք շատերս, բայց կգա ժամանակ, որ այլ մահը չի լինի։ Իհարկե, այդ մասին գրված է Հայտնության գրքի մեջ, կարդում ենք հետևյալը, Հայտնության 21-րդ գլխի մեջ կարդում ենք, ուրեմն 3-րդ համարից. «Ու երկնքէն մեծ ձայն մը լսեցի, որ կ'ըսէր. Ահա Աստծո խորանը մարդոց մեջ, ու անիկա անոնց հետ պիտի բնակի, անոնք անոր ժողովուրդը պիտի ըլլան, եւ Աստուած ինքը անոնց հետ պիտի ըլլայ, իբրեւ անոնց Աստուած է։ Եւ ինքը անոնց աչքերէն բոլոր արցունքները պիտի սրբէ, եւ ալ մահ պիտի չըլլայ, ոչ սուգ, ոչ աղաղակ, ոչ ցաւ պիտի ըլլայ, ասկէ ետեւ, վասն զի առաջուան բաներն անցան»։ Եւ անոր, որ աթոռի վրայ կը նստէր, ըսաւ. «Ահա ամէն բաները նոր կ'ընեմ»։ Ու ըսաւ ինձի. «Գրէ, վասն զի այս խօսքերը ճշմարիտ ու հաւատարիմ են»։ Նաեւ ըսաւ ինձի. «Եղաւ, ես եմ Ալֆան եւ Օմեգան, սկիզբ եւ վերջ, ես ծարաւին ձրի պիտի տամ կենաց ջուրի աղբիւրին»։ Այսինքն, այլեւս մահ չի լինի, այլեւս սուգ չի լինելու, դժբախտություն չի լինելու, ամէն ինչ հրաշալի է լինելու, եղբայրներ, քույրեր։ Ճիշտ է, մենք մի քիչ, մենք ասենք, մի քիչ կասկածամտությամբ ենք մոտենում, ինչի համար ենք կասկածամտությամբ մոտենում, որովհետև ասենք, որովհետև գիտեք ինչ կա, մեր մեջ մի հատ դատավոր կա, գիտեք, դա աշխարհում շատ դատավորներ կան, դատում են, չէ՞, մարդկանց, բայց մեր մեջ էլ դատավոր կա։ Ո՞վ է այդ մեր մեջի դատավորը։ Մեր մեջի դատավորը մեր խիղճն է։ Եվ այդ դատավորը, գիտեք, եթե ես մեղք եմ գործել ու մեղքի պատիժը չեմ բան արել, չեմ կրել մեղքի պատիժը, այդ դատավորը ինձ չի արդարացնում։ Դատավորը շարունակում է մեղադրել։ Եթե ես մեղք եմ կրել ու այդ պատիժը չեմ կրել, ապա դատավորը, իմ ներսի դատավորը ինձ շարունակում է մեղադրել։ Բայց եղբայրներ, քույրեր, հիմա եկեք նայենք։ Հին ուխտում նայենք։ Հին ուխտում եթե մեկը մեղք էր գործում, ես ժամանակի պատճառով կարճ եմ ասում, տեղերը չեմ ասում, ինչ էր անում եղբայրներ, քույրեր, այդ մեղքի համար, որպեսզի քավություն լինի այդ մեղքին։ Ինչ էր անում։ Մի հատ, ասենք, գառնուկ էր տանում կամ որևէ այծ էր տանում կամ մի բան, տանում էր քահանայի մոտ, խոստովանում էր մեղքը, եւ քահանան աղոթք էր անում եւ ձեռքը դնում էր այդ անասունի վրա, աղոթքից հետո մորթվում էր։ Ու երբ որ, ասենք, այդ մարդը, մեղավոր մարդը տեսնում էր, որ իր մեղքի համար արիւն թափվեցաւ, իր մեջ հանգստություն էր գալիս, այսինքն պատիժ եղաւ, մեղքը պատժվեց, ինքը վնաս կրեց դրանից, եղբայրներ, քույրեր։ Հիմա մարդը եթե մեղք ա գործել ու վնասը չի կրում, ասում ա՝ դե ինչ կարող, ոնց կարող ա տես բան լինի, մի տեսակ չի հավատում, բայց եղբայրներ, քույրեր, մենք վնասը կրել ենք, բայց ոչ թե մենք ենք կրել, մեր Տեր Հիսուս Քրիստոսն ա կրել։ Այդ մեղքը, այդ ներներսի դատավորը հանգիստ կլինի, եթե մենք հավատանք, որ այդ մեղքի համար, որը մենք մեղք ենք գործել ու պատիժը չենք կրել, այդ պատիժը կրել ա ինքը Հիսուս Քրիստոսը, մեռելներից հարություն, մեր խաչի վրա զոհվելով եւ մեռելներից հարություն առնելով արդարացրել ա մեզ։ Եթե մենք դրան հավատում ենք, եղբայրներ, քույրեր, ուրեմն մեր ներսի դատավորը, խղճմտանքը մեր հանգիստ ա լինում։ Մենք հանգստանում ենք դրանից։ Ուրեմն ամեն ինչը կախված է հավատալուց, եղբայրներ, քույրեր։ Մեր ներսի դատավորը, այո, չի արդարացնի մեզ, քանի դեռ մենք մեղքի պատիժը չենք կրել։ Թող Աստված օրհնի, սիրելի եղբայրներ, քույրեր։ Մեր քրիստոնեական հավատքի հիմքը դա մեռելների հարությունն է։ Եթե մենք մեռելներից հարությանը չհավատանք, մեռելների հարությանը, մեր հավատքը լրիվ անիմաստ ու դատարկ մի բան է։ Հիմա տեսեք, հավատում եք, չէ՞, որ կգա ժամանակ, որ այս դալիճի մեջ ինչքան որ մարդ կա ինձանից սկսած, ոչ մեկը այս դալիճում չի մնա, բոլորս մահացած կլինենք։ Հավատում եք, չէ՞։ Թե հավատում եք, մտածում եք, որ մենք հավիտենական կյանք ունենք այս երկրի վրա։ Ոչ, Աստված հավիտենական կյանք այս երկրի վրա արգելեց, որովհետև մարդը մեղք էր։ Եթե մեղքով մարդը հավիտենական կյանք ունենար, տառապանք է դա, սարսափելի տառապանք է։ Դրա համար Աստված արգելեց հավիտենական կյանք ունենալը եւ ասաց՝ ծառին չմոտենաս, Ադամ, ծառին չմոտենաս։ Եղբայրներ, քույրեր, թող Աստված օրհնի, որպեսզի մենք հասկանանք, որ այո, Աստվածաշունչը դա Աստծո խոսքն է։ Այնտեղ գրված ամեն մի խոսքը երկնքից իջած խոսքը, Աստծո բերանից դուրս եկած խոսքն է։ Ուստի մենք, եթե մարդու խոսքին հավատում ենք, չէ՞ որ առավել եւս պիտի Աստծո խոսքին հավատանք, որ ասում է. «Ես ձեզ սիրում եմ եւ ձեզ համար իմ որդին եմ ուղարկել, որպեսզի ով որ նրան հավատա, չկորսվի, հապա հավիտենական կյանք ունենա»։ Եկեք սրտանց ասենք փառք մեր Տիրոջը։ Շնորհակալ լինենք Տիրոջից, որ ինքն է մեր մեղքի հարցը լուծել, օրենքից մեզ ինքն է ազատել, եղբայրներ, օրենքի ուժից ազատել է մեզ։ Ինչով է ազատել մեզ։ Բերելով մեզի երկնքից խաղաղություն, բերելով մեզի զորություն, եւ այդ զորությունը մեզի տալիս է հնարավորություն, մեզի տալիս է զորություն, որպեսզի մենք կարողանանք վկայել այն, ինչ որ մեր ներսում կա։ Փառք Տիրոջը դրա համար։ Սրտանց ասենք փառք ես Տեր, կանգնենք աղոթքի, եղբայրներ, քույրեր։